Ահա ես սպորտային շորերով նորից, որովհետև գնացի սպորտ դպրոց, պարապել եմ, վերադարձել եմ եւ շատ ուրախ եմ։ Սպորտը դա երևի այն հոլանդերեն ասում են first love, որ չես կարող առանց դրա, ուղղակի կախում ունես, այդ կախման պարագաներից երևի եզակիներից մեկն է, որը լավ է, առողջարար է, եւ ես իհարկե կախում ունեմ, եթե մի քանի օր սպորտով չեմ զբաղվում, ապա շատ բացասական ձևով դա ազդում է իմ վրա, ասենք դա նորմալ է, ես դա հասկանում եմ, դրա համար փորձում եմ, թեկուզ սպորտ դպրոցը փակ լինի, դրսում իմ պարապմունքները անցկացնում եմ։ Սպորտը ունի շատ լավ կողմեր, բայց կողմերից մեկը լավ բաներից նաեւ, որ եւ սպորտ ես անում, դոպամին է արտադրում մարմինը, դա այն մասնիկն է, որը օգնում է մարդուն երջանկանալ, երջանկության հորմոն են ասում, եւ երբ այ օրինակ մարդը ծերանում է, ասենք տարիքը բարձրանում է 80-90, այդ դոպամինի մակարդակը, level-ը իջնում է եւ մարդը արդեն երջանիկ չի ու կյանքի ապրելու ձգտումը, որը ցանկացած մարդ ունի, կամաց-կամաց կորում է։ Ասենք այնքան է ծերանում ու այդ դոպամինը իջնում է, բնական երևույթ է, որ արդեն այդ մարդը չի ուզում ապրել, իսկ երբ մարդը չի ուզում ապրել, արդեն շուտ մահանում է։ Դեսեք, երբ ջրի տակ ենք անցնում, մենք ամեն ինչ մեր մեջ ասում ենք, շնչենք, ապրենք, պայքարում ենք, իսկ եթե դոպամինը իջնում է, այդ պայքարը քչանում է, շուտ են հանձնվում եւ այլն եւ այլն։ Մենք որ սպորտով զբաղվեք, առողջ ապրելակերպ դրսեւորեք եւ վստահ եմ ամեն ինչ լավ կլինի։ Ժորժան, ես այս եթերը արեցի, ուզում եմ անեմ, որովհետեւ թեման ծակեց, ու այդ թեման ծակեց այն ժամանակ, երբ ես տեսա, որ իմ տեղադրած նյութի տակ գրառումներ կա տարբեր տեսակի եւ տարբեր մոտեցումներով, եւ ուզում եմ այդ թեմայով ձեր հետ խոսամ։ Սա քաղաքական կողմ չունի, շատ քիչ, ավելի շատ կուլտուրայի եւ հոգեբանության եւ մտածելակերպի մոտեցում է։ Ուրեմն ի՞նչ է կատարվել։ Ես վիդեո տեղադրեցի մի շատ ուրախ մարդու, հայ մարդու, որը պարում է հայկական մուզիկայի տակ եւ մի հատ շնիկ էլ իր հետ պարում է։ Կողից էլ մի հատ կին, երևի իր կինն է, ծափահարում է։ Շատ հետաքրքիր վիդեո, որ հետաքրքրությունը նրանում է, որ այդ մարդուն, որ այդ վիդեոն նայում ես, թվում է, թե դա Փաշինյանն է, որովհետեւ նման է կողքից, այդ մարդը նմանություն ունի մեր սիրելի եւ անկոտրելի պարոն Փաշինյանին։ Նյութը տեղադրեցի, գրեցի, որ նմանակին գտել եմ։ Ուրեմն ռեակցիաները տարբեր էին։ Մի խումկար ասում են, ինչքան նման է, բարի մարդ է երևում, երբ ասենք դե Փաշինյանի դեմքը, ինքը բարի դրական դեմք ունի, ասենք դրական մարդ է։ Մի մասը ասեցին աշխատող մարդ է, շորերը մի քիչ անց կեղտոտ, որ ասում է այդ ոնց են ասում, ծխնելույզը, այդ որ վառում են, թե դեմ վառում տան մեջ դրած բան, ասենք ավելի հասարակ մարդու տպավորություն թողեց, ասենք շատերը ասեցին, այո, դա ասենք լավ մարդ է։ Մի մասը ասեց, սկի նման չի, դե ասենք բնական է, եթե դու ինչ-որ իդոլ ունես, մեկին սիրում ես, բան ու ասենք ինչ-որ մեկին տեսնում ես ճղված շորերով կամ ինչ-որ բանով, ասում ես նման չի, չես էլ տեսնում նմանությունը, դա էլ ոքե։ Բայց մի խումբել կար, ասեցին իմ ընկերներից, իմ շատ հարգված սիրված ընկերներից, որ Էդվին ջան, հանի, որովհետև հները կառիթավորվեն հենց այս ձևով, ու այդ վիդեոյի հիման վրա կսկսեն ավել պակաս խոսալ կամ ինչ-որ բաներ կանեն, մի մասն գրեցին արդեն իսկ խոսում են, ես իհարկե չեմ տեսել։ Ուրեմն սիրելիներս, հարգելիներս, սենց ասեմ, վիդեոյի մարդը դա Աշոտի հայրիկն է, որը իմ եղբայրն է։ Ուրեմն Աշոտին դուք բոլորը ճանաչում եք, հիշում եք, երբ որ հեղափոխության ժամանակ ոստիկանները փակել էին ճանապարհը եւ մի հոգի գոռում էր, ասում էր, Աշոտ, քո մաման եկել աստե, մայրդ ստեղա, թե տատդ ստեղա, մայրդ ստեղա, բացի թե գալու ես խփես, մորդ խփես, բան։ Այդ նույն Աշոտի
հայրիկն է ինքը, որը իմ եղբայրն է։ Իմ եղբայրը վիդեոյի մեջ տեսակ, ինքը հարուստ չի, ինքը աշխատավոր մարդ է, ինքը երբ հայկական մուզիկա է լսում, երաժշտություն, ինքը բարում է, ուրախանում է, ինքը ունի իր կինը, կինը ծափարում է, ունի շունիկը, շունիկին է պարում է։ Ես հպարտ եմ Աշոտի հայրիկով, ես ուրախ եմ, որ Աշոտի հայրիկը ուրախ է։ Եվ նմանությունը վիդեոյի մեջ, որը կա կողքից Աշոտի հայրիկի եւ Փաշինյանի միջեւ, ես ողջունում եմ, այդտեղ ոչ մի վատ բան կամ ամաչելու բան չկա, որ այդ մարդը նման է կամ ինչ-որ նմանություններ ոմանք տեսնում են իրա եւ Փաշինյանի մեջ։ Հիմա մյուս հարցով, Աշոտի հայրը հարուստ չի։ Շորերից երևում, ասենք, ավելի այդ անապահով ընտանիքի ներկայացուցիչ։ Նա հայ մարդ է, նա իմ եղբայրն է, ես 1% չեմ ինչ-որ քաշվում կամ ինչ-որ բան, որ այդ մարդը անապահով կամ ասենք աղքատության մեջ ապրում, նա իմ եղբայրն է։ Ես եթե ամաչելու տեղ ունեմ, պետք է ամաչեմ, որ ես պետք է ամաչեմ, որ իմ եղբայրը տենց է ապրում, որպես հայ մարդ։ Հիմա մի անգամից էլ ասեմ, որ չկտրեն, միացնեն, բան անեն, Աշոտի հորը ես չեմ ճանաչում, բայց սա Աշոտի հերն է, ես Աշոտին էլ չեմ ճանաչում իհարկե, բայց ինքը իմ եղբայրն է, այսինքն ես Աշոտի հոր եղբայրն եմ, սենց ասեմ։ Ուրեմն հների առիթավորվելու առումով բոլոր հներին տեղյակ պահեք, բոլորին անխտիր, որ Աշոտի հայրը, որը նմանություն ունի Փաշինյանի եւ պարում է այդ վիդեոյում, իմ եղբայրն է։ Ասեք թո առիթավորվեն ու իմ վրա էլ, իմ թեմայով էլ թող առիթավորեն, թող խնդան, ուրախանան, ասեն Էդվինի եղբայրն է այդ աղքատ մարդը, որը պարում է։ Ես թույլատրում եմ։ Իսկ եթե անհարգալից ինչ-որ խոս կամ ինչ-որ բան կասեն Աշոտի հոր մասին, ես իրանց կդնեմ իրանց տեղը, կամ ինչ-որ ուրիշի մասին։ Չհասկացանք ինչ է նշանակում հները առիթավորվում են։ Առաջին հերթին ղալատ են անում, երկրորդ հերթին էլ մի քիչ բարի ձևով, թո ինչքան ուզում են առիթավորում են, թո ի վրա առիթավորում են։ Ես հազար անգամ ասել եմ, եթե դուք ինչ-որ միտեր տեսնում եք, ինչ-որ մեկ իմ մասին խոսում է, բան անում, թող առիթավորվեն։ Ես կամ ինչ-որ կամ, ես ունեմ իմ իդեալները, ես ունեմ իմ մտածելակերպը, ես հազար անգամ ասել եմ, նորից ասում եմ, պարոն Փաշինյանը անկոտրելի մարդ է, նա ազնիվ մարդ է, հայ ժողովուրդը նրան ընտրել է, ես նրա կողքին եմ, որովհետև իմ ժողովրդի կողքին եմ։ Ես որ ասում եմ այս բառերը, դա պատճառը, որ շատերը առիթավորվեն։ Հիմա ինձ չասեմ, որ չառիթավորվեն, որ հները ասենք ձեր չառնեն ինձ։ Դու կարծում եք հները ինձ ձեր չեն առնում։ Մենք բառացին են գրել, ձեր են առնում, ասում են, հա դու դեպիլ չես, գնացել ես այդ աղքատ մաղքատների, ասում են, ավել լավա հարուս լավ տղեկի հետ շփվի, հասկանում եք։ Հիմա ինչ, ես բան անեմ, գնամ ասենք իմ սաղ ապրելակերպի, մտածելակերպը փոխեմ, ինչա որ ինձ ձեր չառնեն կամ ասենք չառիթավորեն, ոչ, այդպես բան չի կարող լինի։ Աշոտը մերոնցից է, Աշոտի հայրը մերոնցից է եւ նա իմ եղբայրն է։ Այս թեմայով ես բազմիցս խոսացել եմ, ժողովուրդ ջան, սա այն համեմատությունն է, որ մի անգամ արել եմ, մի անգամ էլ կանեմ։ Հայաստանում, մանավանդ Հայաստանում, սենց բան կա, դեպք է եղել, ինձ հասել է տարիներ առաջ, լսել եմ ու ասենք իմ մտածելակերպը ասել եմ ու շատերը չեն հասկացել, ինչ որ աղջիկ Հայաստանում բռնաբարվել էր, բռնաբարել էին ինչ որ աղջկա, ու հարազատներից, բարեկամներից բռնած, բոլորից բռնած, այդ աղջկան մեղադրում էին, որ քեզ բռնաբարել են, որովհետև դու կարճ յուբկա ես հագել, գնացել ես, այտենց չաներ չէին անի։ Ու ինչի էր դա արվում, դա արվում էր այն պատճառով, որովհետև այդ բռնաբարողը մի հատ հարուստի լակոտ էր, ու գիտեին, ողորել ասենք գծեն անել բան, գլուխը ուտելու էին, վախությունից պտի չէ մի տեղ բան անես, այն տուժվածին, տանջվածին, այն նրան, որ ասենք բռնաբարել են, ասում էին դու ես մեղավոր։ Ես այդ տեսակը չեմ, ես երբեք այդ տուժվածին չեմ հետ համեմատել, գլխին խփեմ, ասեմ դու ես մեղավոր։ Եվ
İm ընկերները բոլորը դուք այդպես չեք, դուք լավ մարդիկ եք, ես ձեզ սիրում հարգում եմ, ուղղակի մենք իրար հետ պետք է վերլուծենք ու հասկանանք, որ թեկուզ թույլ լինի, թեկուզ աղքատ լինի, թեկուզ ճղված շորերով լինի, թեկուզ ասենք մտավոր շատ զարգացած չլինի, հենց այդ մարդիկ, եթե նրանք հայ են մանավան, նրանք մերոնցից են։ Ինչա որ ուժեղա բանա մերոնցիցա ուժեղ չի ուրեմն մերոնցից չի դες բան չկա ես մտածում եմ մենք մտածելակերպով այդ մենքի մեջ մտնում են ուժեղները թույլերը խելացիները անխելքները բոլոր ազգերի մեջ կան իմ ազգը հայը եւ հայ ազգի մեջ բոլորը մտնում են նրա մեջ դες այդ մարդը չի շխտում օրինակ իր հայ լինելը այդ բարելով այդ մարդը ոչ մի վատ բան չի անում Այդ մարդ ես այդ վիդեոն մի 10 անգամ նայեցի, ասեցի կարող է ինչ-որ բան են ասում անում, որ մարդիկ նեղվում են, ասում են ոչ, ասենք Փաշինյանի հետ կա, ասենք դա հասարակ մարդ է։ Հիմա այդ մարդը մեղավոր է, որ այդ վիդեոյի մեջ ինչ-որ մի փոքր նման է։ Կամ ասենք ես մեղավոր եմ, որ այդ տեսնում եմ այդ նմանությունը։ Իհարկե ոչ։ Ժորժ ջան, իմ հորդորը եւ խնդրանքը ձեզ, խնդրում եմ մի նեղվեք, եթե ինչ-որ մեկը գրում ա որ ինչ որ մեկը նման ա եթե իսկապես նմանություն կա եւ ուրիշ բան կլներ եթե ասեն ասենք շունն ա նման աստված հերու տանի ասենք շունը նման ա Փաշինյանին դա այդպեսի բան եմ ես գրել կամ այդպես բան են ասում ասում են այդ մարդը նման ա մյուս մարդին ու նորմալ մարդ ա ես չեմ հասկանում այդ վիդեոյի մեջ այդ մարդը այդեղ ինչ վատ բան կա ես բառացի ձեզ ասում եմ ես իսկապես կարող է արունակից չեմ, բայց այդ մարդը իմ եղբայրն է։ Ես իրան չեմ ճանաչում, բայց արդեն իսկ ես իրան աղբյուր եմ համարում։ Իսկ եթե ինչ-որ մեկը կա, ուզում է ձեռ առնի ինձ, որ դա իմ աղբյուրն է, դու ձեռ առնի։ Ես իրանց հարյուրապատիկ ձեռ կառնեմ ու հպարտ կնայեմ նրանց աչքերի մեջ, նրանք կամաչ են։ Այնը չեղավ էնի, որ դրա վիդեոն էլ են տեղադրել, որ Մարդը փողոցի մեջ կանգնած է, մի փոքր նմանություն ունի Նիկոլին ճղված շորերով, բան տեսնում ես, որ ասենք, բան չի, ձեռ էին առնում երիտասարդները, ասում են դու Նիկոլի աղբերն ես, ման ձեռ էին առնում։ Այդ մարդը ում ձեռ էին առնում, էդ էլ է իմ աղբերը։ Ու ամոթ նրանց, ովքեր ձեռ են առնում։ Ու ամոթ նրանց, ովքեր այդ եսը բարձրացնում են, այդ մեր ընդհանուր այդ հայկական բանից հանում են։ Ես հասկանում եմ, որ Հայաստանում բոլորը հայ են, այնտեղ բան չի էլի, մեծ բան չի հայ լինելը, ես ասում եմ, ես հայ եմ, հա, բայց իմ մոտ հասկացեք, Ժորժ ջան, այդպես չի, ես ոտս դռից դուրս եմ դնում, հոլանդացի, ինդոնեզացի, թուրք, մարոկացի, հազվագյուտ հայ եմ տեսնում, իմ համար հայ տեսնելը, հայ պարո, հայ ուրախ հայ տեսնելը իմ համար մեծ բան է, ու ես դա գնահատում եմ, Լինեմ Հայաստանում, այտենց երևի չեմ գնահատի, բայց ես փաստերն Հայաստանում չեմ, սիրում հարգում եմ իմ ժողովրդին, սիրում հարգում եմ իմ հայ եղբայրը եւ քվորը։ Երբ տեսնում եմ նրանք ուրախ են, ուրախանում եմ, երբ տեսնում եմ ինչ որ հիմա տեսնեմ մեկ ինչ որ Փաշինյանի նման ավելի ուրախանամ, հասկանում եք։ Մի խոսքով, խնդրանքներ կային, տեսա որ գրում են վիդեոն հեռացրու, որ կարող է առիթավորվեն։ Ես ձեզ շատ սիրում հարգում եմ, ընկերներ ջան, բայց ես վիդեոն չեմ հեռացնի, որովհետև ես եմ առիթավորվում, հիմա ասենց ասեմ, ու առիթավորվում եմ նրանով, որ այդ մարդը անունը չգիտեմ, Աշոտի հերն է, Աշոտին էլ չգիտեմ, ու այդ մարդը իմ աղբերն է, այդ իմ աղբոր վիդեոն մնալու է իմ Facebook-յան էջում։ Ժորժ ջան, սա Անցնենք գնանք սրանից, ես հլը վստահ եմ դեռ ռեակցիաները կգան, դեռ կխոսանք։ Բերեք մի փոքր թեքվենք քաղաքական, դիվանագիտական տիրույթ Ռուսաստան, Ամերիկա, Քոչվորստան եւ Ուկրաինա։ Ես նյութը տեղադրեցի, վիդեո նկարը տեղադրեցի, որ Իխլամ Ալիևը հայտարարություն է արել, որ նա Կրիմը չի ընդունում որպես Ռուսաստանի մաս, ասել է ավելին, նա Կրիմը ընդունում է որպես Ուկրաինայի մաս։ Նա ընդունեց դա, օֆիշիալ է անում, նա կարող է ձեն չաներ։ Տեսեք, Ղազախստանի առումով եւ այնտեղ հեղափոխությունը սկսվեց, միջև խաղապահապահների տեղադրելը, դուրս գալը,
միջև ես վերջերը Իխլամ Ալիևը ոչ մի հայտարարություն չարեց։ Ոչ մի, ընդհանրապես նորությունները նայեք, մտեք այդ ազիկների նորությունները նայեք, մի բառ չի գտնի Ղազախստանի մասին։ Կատարյալ լռություն։ Կատարյալ լռություն, որտեղ դիվանագիտական ձևով այդպես էր պետք։ Քայլ հետեր դրես սպասում էր, որ ասեր կողմեմ վատեր, ասեր դեմեմ վատեր։ Բայց հիմա իրան դրդել են, դրդել է Իսրայելը եւ Թուրքիան, որպեսզի քայլ անի եւ քայլը արեց հակառուսի։ Սա դիվանագիտական քայլա դրդած Թուրքի եւ Իսրայելի կողմից, բայց Ադրբեջանը հաշվարկը արելա եւ հասկացելա, որ ասենք Եվրոպան, Ամերիկան հիմա շատ ուժեղ դեմ են Ադրբեջանին։ Սա մենք տեսանք Եվրոպայում, երբ Փաշինյանը այցելել էս Նյու Յորքի Գագաթնա ժողովում, այդ ժողովրդավարական Ադրբեջանը այս քայլով մի փոքր բալանսի ա բերում շահերի հարցը միշտ։ Դեսեք, երբ Ադրբեջանը ասում է, ես ռուսին դեմ եմ, որը նա արեց այդ քայլով, Եվրոպան, Ամերիկան այդ ճնշումը Ադրբեջանի վրա կթուլացնում են, որովհետև նրանք են ունեն մի հատ ավելի մեծ թշնամի, ամենամեծը դա Ռուսաստանն է։ Իսկ իմ թշնամուն, իմ թշնամին, իմ թշնամու, իմ թշնամու ընկերը, իմ թշնամու թշնամին, իմ ընկերն է այդ կարկախոսը եւ այդ բանը, վարվելաձևը, դա աշխատում է։ Այսինքն այդ քայլը արեց, բայց իհարկե Իլյուշին ավելի ձեռ գտար, որ նա նիտրալ մնար եւ ռուսին թշնամասներ, բայց դա Թուրքիան եւ Իսրայելը թույլ չտվեցին։ Դեսեք, պատերազմի ժամանակ Քոչվորստանը ոչ մի հաղթանակ չի տարել, ոչ մի, ընդհանրապես, առանց Թուրքիայի միջամտության եւ Իսրայելի ձերքի, զենքի եւ ինտելիգենցիայի հետ ինֆորմացիայի ոչ մի բան չէր կարող նա անել։ Նա ժխտեց Ռուսաստանին, այդ մոմենտը եկա, որ բոլոր բարձրաստիճան զինվորականները, ովքեր ռուսական կրթություն էին ունեցել, հանեց արանքից Իսրայելի, Թուրքիայի պահանջներ, եթե ուզում ես մենք ես օգնենք, ապա այդպես պետք է արվի, մենք պետք է գանք, ռուսին պետք է հանենք, հանեց, բերեց, եկավ իրանց ուզած հաղթանակը, իրանց ասելով, որ իհարկե հաղթանակ չի, արեց ու հիմա մնացել է պարկ Իսրայելի եւ Թուրքի։ Չի կարող ուղակի գումարով դրանք չեն համաձայնվի, հասկանում եք, փոխտամ այդ հո Սերժը չի, որ կանչեն ասեն 5 միլիարդ տամ վեշերը թավակի գնա։ Դա մի հատ նվաստացուցիչ բան կլինի, որ մեկին այդպես փողով ուզում ես առնես, դա նվաստացնելա, որ ուզում էին անեն Սերժիկի հետ, եւ ինչու՞ չէ կարող առածել լինել, տեղյակ չեն։ Բայց Իսրայելը եւ Թուրքիան դա չի ընդունի։ Ու այդ պահանջները, որ դրել էին, այդ պահանջներից մեկը կատարեց Իսրայելը, Քոչվորստանը, եւ Ռուսաստանին հակա, լրիվ հակա հիմա, սա արդեն այդ քայլն էր, որը պատասխանը մենք հիմա պետք է տեսնենք Ռուսաստանից, արեց, այսինքն Կովկասում Վրաստան, Քոչվորստան չունի արդեն Ռուսաստանը, բայց, ստեղ մի հատ բայց կա, ռուսական զորքերը Քոչվորստանում են, այսինքն Ռուսաստանը դեռ այդ ուժը պահել է, եւ Հայաստանի վրա ունի ճնշման կետ, դա Արցախն է, եւ Քոչվորստանի վրա ունի այդ ուժի կիրառման հնարավորությունը, որը Արցախն է եւ այդ 7 տարածքները։ Հələ բախման կետը Շուշին եւ Հադրութն է, որը ասել եմ ձեզ, դա վերադառնալի է։ Հիմա այս պրոցեսի մեջ ենք վերադարձման։ Նա հասկանալով հանդերցել անում, հասկանում եք, երբեմն կա, որ դու հասկանում ես, քայլ ես անում, սրանա տանելու, բայց ուրիշ ճանապարհ չկա, հասկանում եք, երբ դու քո երկիրը ծախում ես ուրիշին, դա արել է Իլյուշը, տվել է Թուրքին, Թուրքին եւ Իսրայելին միշտ միտը, բայց Թուրքին, դու ընդեղ արդեն բան չունես անելու, դու պետք է խաղաս նրանց դուդուկի տակ, որ դուդուկը բարձր նվագեց, այնտեղ պետք է թռնես։ Բարեբախտաբար Հայաստանը չունի սա, նա պարտավորություններ չունի այս մակարդակի, նա ուղղակի այն լյուքսը պոզիցիայի վրա է հիմա, որ երկու ԱՄՆ-ից սնվում է, եւ Եվրոպա, Ամերիկա, եւ Ռուսաստան, այդ սնունդը Ռուսաստանի, որը զենքից էր կախված, հիմա ավելի կմեծանա։ Ռուսաստանը Հայաստանի զինում է արդեն իսկ նոյեմբերի 10-ից ոնցած տարվա,
2020 թվականի միջայլոց։ Միջև ատամները զինել է, ասեմ սա էլ իմացեք, Հայաստանը զինված է։ Քոչվորստանին ասում են զենք է ծախում, ոչ մի հարվածային զենք Քոչվորստան չի գնացել։ Գնացել է զին տեխնիկա, դա վերաբերվում ասենք այդ տեղափոխման եւ այլն եւ այլն, որովհետեւ Թուրքիան եւ Իսրայելը ոչ թե Ռուսաստանը չի տվել, Թուրքիան եւ Իսրայելը թույլ չեն տալիս Ադրբեջանին, որ զինուժ գնի Ռուսաստանից։ Զինուժը ծախում է Թուրքիան եւ Բայրակտարները եւ Իսրայելը, ասենք այդ զենքերը բաներ։ Հիմա Ռուսաստանը մնացել է, այն որ ասում է այդ օպցիաներից մնացել է մի հատ օպցիա, դա Հայաստանին հզորացնել և Հայաստանի միջոցով Քոչվորստանին խեղճացնել, որպեսզի չանցնի լրիվ Թուրքի և Եվրոպայի Ամերիկայի կողմը, որը հիմա Քոչվորստանը կամաց-կամաց փորձում է, դա Ուկրաինայի Վրաստանի հարցը շատ-շատ լուրջ է, ՆԱՏՕ-ն արդեն հայտարարում է, որ նրանք պետք է ՆԱՏՕ-ի անդամ լինեն, Ուկրաինան արդեն Կովկասում էլ Վրաստան, Քոչվորստան կողմնակիցներ ունի, օրեցօր մեծանում է, ուժը շատանում է, Ռուսաստանի վիճակը օրեցօր վատանում է։ Սա ես արդեն երկար ժամանակ է հայերին դավաճանելուց հետո, որ այո, դավաճանություն էր, նա ինչ որ Կրեմլը արեց Հայաստանին եւ հայերին դա դավաճանություն էր, դրանից հետո ես հայտարարել եմ, որ Ռուսաստանին այս դավաճանությունը շատ թանկ է վրեն նստելու։ Եվ մենք այդ Ռուսաստանի այդ գումարները, այդ մարդկանց հիշեք, մարդկանց քանակի կորցնելն է, Ռուսաստանը գիտեք դեռ ինչքան է կորցնելու, ինչ զորքեր է կորցնելու, ինչքան մարդկային ռեսուրս է կորցնելու, ու դա այդ բոլորի հիմքը գալիս է նրանից, որ նրանք հայերին դավաճանեցին։ Միաժամանակ, սա էլ ասեմ, Ռուսաստանի փրկությունը Հայաստանի մեջ է, տարածաշրջանում և աշխարհի հարթակներում։ Նրանք դա արդեն հասկանում են, Հայաստանն էլ է սա հասկանում, այ դրա համար Հայաստանը ռուսին դեմ չի կանգնում, որտեղ հասկանում է Հադրութի Շուշիի վերադարձը չի արվելու Եվրոպայի և Ամերիկայի կողմից, եթե դա արվի, ոչ թե եթե, երբ դա արվի, դա արվելու է Ռուսաստանի կողմից, ու Հայաստանը հասկանալով հանդերձ երկուսին էլ պահում է։ Կապրենք, կտեսնենք, զարգացումներ լինում են, սա ուղղակի շատ լավ զարգացում էր հայերի համար, երբ Իլյուշը կողմ արդեն ընտրեց ու գնաց կանգնեց Ուկրաինայի կողքը, այսինքն հակառուսական կեցվածք, ոչ թե կիսով չափ, ոչ 3/4 չափով կամ ինչ-որ 1/3 չափ, լիովին, սա արդեն ազդակ էր և գնաց կանգնեց այնտեղ, դա ռուսի կողքը չի։ Կովկասում ռուսի մոտ մնաց ինչ-որ միջապ միայն և միայն հայ։ Սա էլ այսպես, Ժորջան, ռեակցիաների արանքում տեսա, որ իմ ընկերներից մեկը հորդորում էր, որ Ժորջան միացեք, գնանք կանգնենք Արաբ Պապյանի կողքին։ Ուրեմն ես գրեցի, որ Արաբ Պապյանը թող ինքը գա կանգնի ժողովրդի կողքին, որովհետև ժողովուրդը արդեն իսկ միացյալ է, ես արդեն բազմիցս ասել եմ, հայ ժողովուրդը սենց միացյալ երբեք չի եղել, միացյալ է, ունի ընտրյալ, ընտրելա ու գնացելա կանգնելա իր ընտրյալի կողքին, ինչի մասին է խոսքը, հասցրեք Արաբ Պապյանին, որ թող գա միանա հայ ժողովրդին։ Պատասխաններ, որ հա, բայց հայ ժողովրդին միանանք, բան, բայց գաղափարախոսություն չկա, մեկ էլ ծրագիր չկա։ Հարգելի ընկեր, հարգելի ընկերներ, սիրելիներս, եղբայրներ, քույրեր, Հայաստանի Հանրապետությունը և հայ ժողովուրդ և նրա ընտրյալը ունեն ծրագիր, ծրագիրը հայտնի է Հայաստանի Հանրապետության էջի վրա, ծրագիրը կա։ Եթե ծրագիրը ձեր դուրը չի գալի կամ ծրագրին դուք տեղյակ չեք, դա ուրիշ մի հատ հարց, բայց ծրագիրը կա, ու ծրագիրը նրան այն հիմքը նրանում է, որ Հայաստանի կյանքը պետք է բարելավվի, հիմքը նրանում չի, որ մենք Վիլսոնյան Հայաստանին պետք է ձգտենք կամ ինչ-որ, առաջնայինը նայա, որ հենց Հայաստանը նա ինչ-որ ունենք, այնտեղ պետք է կարգավորվի, Հայաստանի հայի կյանքը պետք է բարելավի, բարեկեցիկ կյանք պետք է գա,
Իսկ ինչ վերաբերվում է մնացած առումներին, Արևմտյան Հայաստան, Նախճեվան, Ջավախ, այո, դա կա, բայց դա առաջնային չի, որովհետև առաջնայինը մենք մերը որ ունենք բերեք մի հատ ոտի կանգնացնենք, նոր կմտածենք մնացածը, դա է ծրագիրը ղեկավարության։ Այսինքն Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը եւ ինքը Նիկոլ Անկոտրելին ունի ծրագիր։ Ու այդ ծրագիրը միաժամանակ համընկնում է գաղափարախոսության հետ։ Գաղափարախոսությունը, ես ձեզ ասել եմ, հայ մարդու կյանքը բարելավելն է Հայաստանում։ Այդպիսով պետք է պահվի լեզուն, կրոնը, ազգությունը, եթե դա մենք չունենանք, կոչնչանա բոլորը, որը մենք արդեն կամասամաս ականատես էինք լինում։ Աղքատ Հայաստանում վխտում էր պարսիկներով, վխտում էր ազերիներով Պարսկաստանի, ու հելը ես մի քանի անգամ ասել եմ, քանի հազար պարսիկի ու ազերբեջանցու երեխա կա Հայաստանում։ Դուք խոսում եք Վիլսոնյան Հայաստանից եւ հայի գեներից, ինչի մասին է խոսքը։ Բարեկեցիկ Հայաստան, եթե չեղավ, ինչքան ուզում եք Վիլսոնյան երգեր երգեք, դա գաղափարը, դա ամրացման բանաստեղծություններն է, սա գեղեցիկ, հասկացանք, բայց մի հատ իջեք մոլորը, երկիր մոլորակ, մի հատ ռեալ նայեք ինչ է կատարվում, մի հատ նայեք հիմա, ես չեմ ասում հների ժամանակ, նայեք Հայաստանում ներկա դրությամբ, որ ունենք Անկոտրելի, ունենք չգիտեմ, տեսեք ինչքան աղքատ մարդ կա Հայաստանում, ինչի մասին է խոսքը։ Դուք Արևմտյան Հայաստան կարող եք պահեք, դուք ստույգ ինքները ձեզ չեք կարող պահեք։ Վատ մտքով չեմ ասում, Ժորժ ջան, ես ինքս չեմ կարող իմ ազգի հետ գոյատևեմ Հայաստանում։ Ընկեր, բանաստեղծություններ են կարդում, Արապապյան են ստեղ բանանում, եկեք միացեք։ Համ գաղափարախոսություն կա, համ ծրագիր կա, երկուսը համընկնում է, դա բարելավելն է Հայաստանի հայի կյանքը։ Հայաստանի հայը լավ պետք է ապրի։ Երբ որ Հայաստանի հայը լավ ապրեց, այն ժամանակ Վիլսոնյան Հայաստանն էլ կստեղծվի, Ջավախքի հարցն էլ կլուծվի, Նախճեվանի հարցն էլ կլուծվի։ Եթե սկզբնականը չանենք, Հայաստանի հայ կյանքը չբարելավեն, դուք ինչքան ուզում եք երկեք Վիլսոնյան Հայաստանից։ Ամերիկան վճիռ է կայացրել, հասկացանք, 100 տարի առաջ վճիռ է կայացրել, բայց եթե կայացրել է, ինչի տերը չի իր վճիռի։ Ասեն Հայաստանը չի ասում տեր կանգնի, դրա համար տեր չի։ Այդ ցեղասպանության առումով էլ այտենց ասեցիք, դաշնակները երկում էին, Ամերիկան ցեղասպանությունը ընդունի, Թուրքիան կընդունի, բա ո՞ւր է։ Չենք հասկանում մենք վերջնականապես, որ մենք մերոնց մեզնով պետք է ուժեղ լինենք, էսի կօգնի, էնի կօգնի, մենք մեղք ենք, մենք ես ենք, վերջ տվեք, Ժորժ ջան, վերջ տվեք այդ խղճահարույց այդ բաներին, մենք մեր ոտի վրա պետք է կանգնենք, մենք ունենք Հայաստան, 2.5 միլիոն մարդ կա այնտեղ, դրանց կյանքը բարելավենք, մենք ունենք Սփյուռք 7-8 միլիոն հզոր, որին նայում ես դրսում, որի հետ խոսում ես, մի հատ ինդիվիդուալ հզորություն է, մի հատ միասնական Հայաստանի հետ միասին 10 միլիոն հայ կա աշխարհում, ինչի մասին է խոսքը, այդ 10 միլիոնից 8 միլիոնը համարվում են հարուստ մարդիկ, իրա կյանքը լավ դասավորված, այդ 2 միլիոնին մենք չենք կարողանում մի հատ կյանքները դասավորենք, իհարկե կարողանում ենք, իհարկե ծրագիրը կա, իհարկե գաղափարախոսությունը կա, բայց կողից մի բան արեք էլի, թուրախեղեք այդ բանը, որ մեծ խոսում եմ, չէ՞, այդ դաշնակների հետ միալ խոսում եմ, ասում եմ, միչև Եգիպտոս Հայաստան պետք է լինի, Եգիպտոսը Հայաստան բան, ես այդ մարդկանց հետ խոսալու բան չունեմ։ Եթե դու կարծում ես, որ 2023 թվականին միչև Եգիպտոս Հայաստան պետք լինի, ես ձեր հետ խոսալու բան չունեմ, մի բառ էլ չեմ փոխանակի, որովհետև ափսոս է այդ ժամանակը, այդ էներգիան, որ տրամադրեմ այդ ոչ ռեալ մտահղացմանը, հասկացանք, ֆանտաստիկ ժանրից, որ եթե նստենք խոսանք, հասկացանք, Մարսում գնանք մի հատ հող բռնենք, Յուպիտերում երկու հատ հողամաս առնենք, հասկացանք, բայց մի հատ հետ գանք, հետ կու նստենք, սկսենք ռեալ խոսանք։ Երեք Մերի Տոմոյանի լայքի ժամանակ էլ խոսում էինք չնդիմության առաջարկին, որ միջին աշխատավարձը պետք է դառնա 100 000 դրամ, գիտաֆանտաստիկ ժանրից սկսենք խոսանք, ասենք միջին աշխատավարձը պետք է դառնա 5000 դոլար, ինչ որ մարդ կա, որ դեմ է, բոլորը ծափահարեն,
Բայց ռեալա դա իհարկե ոչ։ Պետք է միապ տեսնենք ինչա ռեալ, ինչ մենք մեզնից ինչ ենք ներկայացնում, մեր ուժը, ինչ կարող ենք, ինչ չենք կարող, նոր սկսենք առաջ գնալ։ Դա էլ այդ հարցով։ Ժորժան, մի հատ էլ թեմա կա շոշափեմ ու ես պետք է դուրս գամ, այսօր շաբաթա, օրը դեռ նոր է սկսել, սահմանապահություններն էլ հանվել են, խանութները վերջապես բացվել են, գնա մի քիչ առեք դուր անեմ։ Ուրեմն, այդ թեման, որ մենք միշտ բոլորիս է վերաբերում, ես չգիտեմ ինչ ասենց, հեղափոխական, հակա, հին, նոր, բոլորը ասում են, էսի թոգա մեզի օգնի, էսի թոգա ինի օգնի։ Ու այս վերջերս խոսում ենք հապկի օգնելու մասին, որը ինչ-որ միտեղ ռեալ է, այո, պայմանավորվածություն կա և հապկը պարտադիր է, որ գա օգնի, եթե դրա կարիքը կա, եթե Հայաստանը դրան դիմի, ու եթե չեն անում, սխալ են անում, կամ ասենք մենք ենք սխալ դինում, դա ուրիշ հարց է։ Բայց այս բանկը, երբ մեր տղեկը գնացին աղջիկները Ղազախստան, ի միջալոց արդեն վերադարձել են մեր հզորները, իրանց աստված երկար կյանք ուշ տա, բոլորը նորից սկսեցին, ասացին, ինչի չի ասում հապկին գա գնան բան անեն, սահմանի կանգնեն։ Հարգելիներս, հապկը, երբ ասում եք հապ, դուք խոսում եք Ղազախի մասին, Ղրղզի մասին, չգիտեմ ում մասին, սա թուրք։ Դուք ինչ եք առաջարկում հիմա, պաստոր են, էլի, բացի այդ ստորագրությունը հասկացանք, հապկը լավ է, լավ չէ, թե միքո։ Դուք ինչ եք առաջարկում, թուրքին բերեն, դնեն հայկական սահմաններում, որպեսզի հայկական սահմանները պաշտպանվի, ումից պաշտպանվի։ Հայկական սահմանները հիմա պաշտպանված չեն։ Մի քանի օր առաջ, 2011-ին, փոքրիկ հրաձգություն պատերազմ չէր, բայց երկու կողմը, 3 հոգի մեր կողմից զոհվել է։ Նախնական տվյալներով, ես ասեցի 26 հատ վիրավոր, նախնական տվյալներով 22 հատ, 18-ից 22 զոհ քոչվորները։ Ընդ ի՞նչ պաշտպանելու բան կա։ Մեր տղեկը շատ լավ կանգնած են դիրքերին, մեր տղեկը պատրաստ են, իսկ երբ կրակում են, մարդիկ մահանում են։ Դու ինչ սպասում եք, որ սահմաններում կրակեն ու մերոնցից չմահանա կամ իրանցից չմահանա։ Կամ են բարը, սենց բանկա, չէ, ասում են, միջև երբ, ինձ գրում են, ասում են, այդ բինջան, միջև երբ, 2080 թվական միջև, դրանից ավել, որովհետև պատմությունը դուք չեք տեսել, ժողովրդյան, հայկական պատմություն կարդացել եք, թուրքերը չկային մի ժամանակ, Մոնգոլստանում ձիերի հետ խաղում էին, չէին եկել հլը Հայաստանից, օկուպացիան էին, այդ ժամանակ մեզ սպանում էին պարսիկները, Այդ սպան այդ ժամանակ մեզ սպանում էին հույները, միաժամանակ ասեմ, մենք էլ իրանց էինք սպանում։ Հետո եկան թուրքերը, սկսին թուրքերը մեզ սպանել, մենք էլ իրանց սպանենք։ Ու ինձ հարցնում եք, ասում եք միջև երբ, ես ձեզ ասեմ, թուրքերը ոչնչանան, մենք սկսել ենք մորթել պարսիկներին, պարսիկները մեզ, նրանք նրանց, մենք ուրիշին, հասկանում եք, ախր այս ինչ հարց է միջև երբ։ Միջև այն ժամանակ, որ մենք ուժեղ լինենք, որ մեզանից վախենան, էլ մեզ չկպնեն։ Իսկ ուժեղ լինելով, դու ուժեղ չես լինում, երբ այդ մեզ Ղազախին բերես քո սահմանը պահի։ Եվ պատերազմը նոր էր վերջացել, նոյեմբերի 9-ի 10-ի ստորագրումից հետո մեր բանակը ջախջախված էր։ Իսկապես այդպես էր, հոգով կոտրված, ջախջախված, զենքը վերջացած, թողած փախած, գեներալները գնում այն ասում էին հողերը ծախածա գնացեք։ Միջև մայիս, հունիս, նույնիս մենք կազմակերպված չէինք, փողոցները փակած, հունիսի 20-ից առաջ չեք հիշում ինչ, Բաղրանյանում խորոված, մորոված, Հայաստանը պատրաստ էր իր սահմանները պահել, ոչ, այդ դրա համար դիմել էր հապկին, որ եկեք օգնեք։ Բայց հունիսի 20-ից հետո, երբ անկոտրելին արդեն նորից եւս մի անգամ ժողովրդի կողմից մանդատը ստացավ եւ սկսեց իր գործունեությունը եւ ռուսի հետ մանավանդ ռուսներ տեսավ, չէ՞ որ գնացող չի, մնացողը սկսեց աջակցել եւ զենքով եւ բանը, մենք հիմա պատրաստ ենք եւ ավելին քան պատրաստ ենք մեր սահմանները պահելու։ Ինչի՞ պետք է Ղազախին կամ ասենք Ղրղզին գնանք ասենք արի մեր սահմանը պահենք։ Ինչա դու կարծում ես մենք
Ղազախստան է։ Ղազախը 30 միլիոն բնակչությամբ ռեսուրսներով բանով հային ասեց արի մեզ օգնի։ Ու մենք գնացինք։ Ճիշտ է, մեր տղայքը աղջիկները օգնելու բան չկար, այնտեղ սիրուն ապահով նստել են մի շաբաթ հետ են եկել, բայց թղթի վրա գրանցվեց, որ Հայաստանը գնաց Ղազախստանին օգնեց, մնացածին էլ օգնեց, որ գնան այնտեղ հարցերը լուծեն։ Ինչ է նշանակում հապկին ասեք թող, հա լավ, հապկը եկավ, ասենք մի հատ մեր տղեկը երկու օքով կանգնացան, մի հատ է ղրղս գողը դրին, հետո Ալիևը կասի, գիտես ինչ կա, չկրակեմ, հա։ Մի քիչ մտածելա պետք է հարցում, Ժորժ ջան, տեսեք, ամեն ինչին կա ժամանակ, ձև եւ հոլանդացին սենց բան ունի, շատ լավ մանավանդ այդ իրավաբանական տիրույթում, երբ դատավորը որոշ տեղեր հարցեր կա, որ պետք է որոշում կայացնի, նայում է, տեսնում է, պետք է եղել այդ քայլը, որ արվել է, պետք է, եւ պրոպորցիոնալիտետին է նայում, համապատասխանում է այդ քայլը։ Ասենք դուք փողոցով անցնում եք, տեսնում եք, որ ինչ-որ մեկի տան մեջ փոքրիկ հրդեհ է, հասկանում եք, որ այդ հրդեհը մեծանա, կվառվի սաղտունը։ Ասենք դուք եթե տեսնում եք ու տեսնում եք մի հատ տրակտոր է կանգնած, այդ տրակտորի մեջ նստում եք ու գնում եք այդ տրակտորով այդ տունը քանդում եք ու այդ կրակը հանցնում եք, դատավորը ձեզ չի ասելու դուք լավ բան եք արել, ձեզ ասելու է, որ կրակը ուզեցել ես հանցնես, դա լավ է, բայց որ տրակտորը վերցրել տունը քանդել ես, որ կրակը հանցնես, դա շատ վատ է սարը, հալաթ է սարը, կասեք բո՞, ինձ կասեք անարդար է վարվում, հանցրեցի կրակը, կասի բայց քեզ ու մեր ասում տրակտորով մտնել, ուրիշ ձևեր կար, ավելի պրոպորցիոնալ ձևեր կար, բան կար, այսինքն մենք պետք է մի հատ լավ մտածենք, երբ հապկին դիմում ենք, կամ ասում ենք հապկը ինչի չի գալի, կամ որ հարցնենք, ասում ենք միջև երբ, եթե ռետորիկ հարց է, հասկանում եմ, բայց պատասխանեք, եթե սպասում, ես ձեզ ասեմ, ինձ էլ մի գրեք միջև երբ, միջև 2900 թվական, կամ ինչ, կարամ 3000 թվական ձեզ գրեմ, կամ էլ ավելի հեշտ ասեմ, միջև այն ժամանակ, որ Հայաստանը լինի հզոր և վախենան Հայաստանից, մեծ որ նորից հետ կանք այդ թեմային, Արաբ Պապյան, այնտեղ Վիլսոնյան Հայաստան, էլի ստեղ էլ նույն հարցն է, հզորացում, Հայաստանը պետք է հզորանա, ներսից, Հայաստանի հայը լավ պետք է ապրի, մենք պետք է ունենանք ուժեղ բանակ, հզոր, եւ այդ ժամանակ ոչ մեկ ռիսկ չի անի մեր սահմաններին կանգնի կամ ինչ-որ կրակի, սա սենց, մի փոքրիկ էլ ավելացնեմ վերջում, սա ուղղակի հարցով ձեզ կդիմեմ, էլի ռետորիկ, իսկ ձեզ ով է ասում, որ քոչվորն է հարցակվել մեր վրա, ձեր մոտ չի այդ հարցը երբևիցե եղել, ասենք այս վերջի 11-ի կրակոցները, որ կարողա մենք ենք սադրել կամ մենք ենք հարցակվել քոչվորի վրա եւ այդ պոստերը վառել եւ ոչնչացնել, որոնք դրանք ունեին, կասեք չէ, մենք շատ բարի ենք, յա իրոք, իսկ կարող է իսկապես մենք ենք սկսել կրակել, մենք ենք այդ 20 քանի հոգու սպանել քոչվորներից, մենք ենք վիրավորել 26 հոգու, մենք ենք կրակել աթսմների վրա, մենք ենք վառել իրանց պոստերը, իրանք էլ հետ են կրակել կամ փախել են, կամ արդեն ճար չեն ունեցել, աթս են գործածել, հնարավոր է, չէ՞ Ժորժ ջան, թե մեզ դրել եք լրիվ բանի տեղ, ամերսունակ մի հատ ազգի տեղ, որ ոչ ունակա մտածելու, ոչ ունակա ռազմական գործողություններ անելու, այս հարցերով սենց թողնեմ ձեր մոտ, մի քիչ մտածեք, իսկ պաշտպանության նախարարությունը ինչի չի գալի ասի, որ մենք ենք հարցակրել, լավ է անում, սա ձեզ ասել եմ, եթե մեր պաշտպանության ՊՆ-ն որոշում կայացնի, որ պետք է գնա ինչ-որ պոստ ոչնչացնի, նա երբեք չի գալու, հայտարարի ինտերնացիոնալ համայնքներին, որ գնացե թուրք ենք սպանել, իհարկե նրանք դա չեն անի, ասելու են թուրքը սադրել է, մենք էլ հետ ենք կրակել, նենց որ զինվորական, ռազմական առումով ձեզ ասեմ, Ժորժ ջան, հայ բանակը արդեն իսկ ուժեղ է, հայ բանակը այն բանակը չի, որը մենք ունեինք հունվարին, փետրվարին, մարտին, այո դեռ շատ բաներ ունենք անելու բանակով, այնպես չի, որ բանակը վերջ, արդեն մենք հզոր ենք, հարցը դրանով չի, մեր բանակը, մեր զինվորը ունակ է սահմանները պահպանելու,
ասեմ ավելի ունակա ոչնչացնելու հակառակորդի պոստերը եւ այն տեղերը մանավանդ որտեղ նրանք իլեգալ ձևով Հայաստանում են գտնվում եւ գալացողների ամիսների ընթացքում մենք ականատես կլինենք այդպիսի գործողություններին որը ես վստահ եմ քոչորները չեն սկսում ցավակի ինչ որ պետքա դա արվում է ՊՆ-ի կողմից ու ես ՊՆ-ի կողքին եմ ես մեր զինվորների կողքին եմ իրենց ցավը տանեմ հապ գնել իմ կարծիքով բան չունի անելու Հայաստանում այդ էլ մնաց է ղրղզնու թուրքը կան կանեն հայկական սահման պահեն այն ժամանակ երբ հայը ինքը ունակա իր սահմանը պահել Ժորժան, ես ձեզ շատ սիրում եւ հարգում եմ։ Մնացեք բարով, թող որ Սուրբ Օրքին ձեր կողքին լինի, ձեր մեջ լինի։ Ես իսկապես ոչ մի միտում չունեմ ոչ մեկի նեղացնելու կամ ինչ որ բան ասեմ, որ դուք նեղվեք, մանավանդ իմ ընկերների մեջ։ Ընկերներ ջան, հետևողներ ջան, ես ձեզ շատ սիրում հարգում եմ։ Եթե ինչ որ մի բան ասում եմ, որ վատ ձևով անցնում, ինձ հազար ներողություն։ Ես միտում չունեմ ձեզ նեղացնելու։ Սիրում հարգում եմ ձեզ։ Մնացեք բարով։